Դե ի՞նչ բար բոլո ինձ ես, այդ էս այդ գեմս է, այսօր մենք խաղալու ենք Clash of Clans, իսպես տեսնում է ջուր Ես ասել է food draft-ը անելու ա, տապիսեն են գրել է, որ ինգ լայքից հետո անելու են հաջորդ սերիա food draft-ը Ու ոնց որ մոտենում ա 5-ը, արդեն երեք գցած ես 15 հոգին նայել ա ճիշտ եմ քիչ վատ ա 15 հոգին, բայց 4-ը լայք ա եղել արդեն Այս չէ Դա Share in zani shat parts, vakhat tsesagiz. Ara, vay, Arm Gamer, mi ankam vor de YouTube-is anun araj Arm Gamer e dre, u 10-ut ashkhar e mege jogovur. Arm Gamer, aha, yete kesi de kalo. Elin zatan e katar, shut vanish chem mte jogovur tes meke, 10-ut ashkhar e mege. Ես կամ ես ինգորում եմ կսիտնիկա Եկ տրինգը հավաց անենք Չխան ապեղ էր ու շիտը Որա տրի չիսա, չէ ատմինիկ 50% միանցնանք լակին չի Ինչ ես զոր ասկանք Կարը ահագին է Ու կազմ առանազը Ես հեղոտ տորում է Նավ եկ եկ սրանց է հեղոտ տորում է Ակին 40 հատ են այն ժողովում Ես ինչ աստ է Չեքեք մի քիչ զադանյաներ կատարենք շուտվանից չենք խաղացի լեգիս անց այս սրանք նայք հել բո հարցակվորն է սպանում է լավ ժողով տեկ եք պեն նայք շողով ինչ էլ կանք նայք ժողով նայք հանյուքով են էթում է անգամից Եսի հաստատ կրեցինք, նայք քանի օքով են 30 քանյած ստեղ կա Թամնում օքով կանացին, այու, այս ենց, դավայց է Հայա, ուր եմ միան քանից են դրեք Հերթով է մի անում, դրա համար կրեն հաշկսվի կիշ կրվում է Սո ինձ սաշը մի գրեց նախ պեջի լվոր Հայդես մեր ստեղցեմ Կրեց ինձ ժողովը կաստանք Ես չատով եմ այլ ետ Դավայ Այո Կրեց ինձ Իշտա Երկու աստաղկում չեն կարահելնեն Բայց կրեց ինձ ժողովը համնի մի հոգի մնաց Վերջ, կրվա հաղթեցինք 37%-ով Դա քիչոստը Որից մենք ալինք է, էլի սնանք է Այսքը Ոյո, 40%-ը լիցեց Հիմա կարանք 50 հատ անենք շողովորդ կազմարազ մազը մտնենք եկեք ու ավելի շատ անցնենք ու չէ վատա
50 հատ ա ուղիղ։ Բայնի կլան մեզ պետ չի, ուրա մեր կլան հա հեսը։ Թե կարնակ մեր սեպական կալան, սազված կլան իշկան ով, որվոսում հազում։ Թե իշկան ատը հազում, սանի թազա մարցում։ Իսկ ժանատեղում իսկ ու 30 չել է։ 30 է։ Դե ինչ մենք վերադարձանք, դե ինչ անենք, դե ինչ անենք, պակել են են ավելացրել, ինչ առնենք, ինչ դե առնենք է, իկալը զադանյանը է տենան, ինչ էր ամեզ տվել է, ստե չէ զադանյակը, ստե դիլներ, Ինստագրամի միացնենք, դե ինչ մենք վերադարձանք, պատպիսկա եղամես սրան ու տենանք ինչ կտայեն ես հիմա։ Մոշի բան է հաստատ չի տա։ Ու դուրս եկա վայր խաղից, այդ ավայր։ Ահագին փողում եմ ժողովուր։ Աշկալ իշն է ահագին փողը իսս, ու նկատի ունում ահագին զիվոր եմ։ Դե ինչ մենք վերադարձանք, ինչ անենք, Կրիշնի դալին անենք եք խաղանքը։ Այսինց 50 հատ ուղարկեմ, լավ շատ են, այստե բոմբեք կա այս մասերը, այդ մասերն ավ, ունդամենը մի հոգի էր մնացել, պարտվանք, 50 հատ ոյնա ուղարկեցիմ ու պարտվանք, էի 16 հատ կա, եկեք 50 հատ է հզոցնենք, բայց ուրիշ բան եք եք 50 հատ, եք եք 50 հատ նետիս տուղարկինք։ Այհ են այս ենց։ Եկեք մի ատ է խաղանք, 16-ը սրանից ուղարկենք, ու մի ատ է սրանից, այս մեկը հաղթելու ենք, առաջինը հաղթեցինք, երկրորդը հաղթեցինք, այս ենց ենք ժողովուրդ խաղում, այսի հաղթեցինք սա, ստացանք ատլիշնը, այս մոջարդեցին։ Սյո հաղթեցինք ես, առաժինի է չենք ստանա։ Դղենք իշ փողուներ չեն ջոգի է, ու հաղթեցինք։ Այո։ Ես ինչ ստացանք եսը չջոգան։
400-ը բրոնզեվույնն է։ Այդ եկալը տենանք դասը կլաններ, հա, կլան չունեմ։ Շուշուշ չորս ամես բինացիտ։ Ինչ է, մեր եկալը մեր սրա կլանն է, պրոֆի։ Ասիցից։ Ой, мама, я не сейчас вообще. Мне казал. Ты что, у меня 75-а войс кихну. А си хеле саркума. Юнай казмаза марзара. Лава вот чуть, лава хамаца. Arslan, Arslan. Bir de o Marslan'ın ne? Marslan. Arslan ne la la kohum? Un kara, kara leva, karol unu. Ratuşan yok ha? Kazmaz maran Ինայս ճոմ նայա կազմազ մարան է, իկու մի վարմացին է, իսենց է, լաբարատորիա, սև էլիքսեր, ճոմ է, չորն է էլիքսեր է համավ տեղ խանի իշյան է, ալալա իշտ տղում հել ենչ է, Վարձում եք է ուտե ուղղում նա։ Սասեր կրոպյան կարմ են։ Իյանը ավելի լավն է իմը սենցա։ Շիտ չում են։ Կարան հեշտ ու հանգիտ կան ճանթար տրինց եթան։ Դրա սակրովիշտից եմ, ես կանում եմ շողում մեջը, այհայ, այսինց ունենք, հեկեք պետ կլան ընդումվենք, հենք սենց հավայի խաղում, հեկեք կլան տրենք, Արմենիա, մետ լավ հայկական կլան։ Եկեք ես ինդում ենք։ Եկեք ոչի բանը չդրենք ժողովորդ։ Կլանն է հենց ընդում ենք հայկական։ Ուրարա նորստ է էր այդ լավ կլանը։ Վերջ, արդեն հայկական կլանում ենք, ույ մամը չկի մամը, արը անդուն, վեցատ տավե մարախի, արա մոտոսալ է իշքիչը, ես ուր է նետում սրանք, էր ես ուր է նետում, Ապսոս լավ եկեք տեյներավատ անենք, իկսանատ, վայք կիչ են դե, դես է թուլ է, միանք է հեղեք մավոր հզոր են։ Հզոր են է, բլակ վլակ, այգեք հալոտ են անգ։
Լավա, լավ։ Ահա։ Ռաշտուրշան կանդելեն։ Մայսենց է ստորել լավա։ Հավա խաղում տղեն։ Եկեք լավ այսքանով ավարտենք, 15 րոպե նկարեցիմ, լավ այլի, այս էլ եմ մոնտաժով անելու, իշքան ապերում ես, ձին չաս, լավ թոյս երկու շախտեքն է հզորցնենք, երկուսն է թո աշխատել։ Լավ, եկեք այսքանով ավարտենք, դե ինչ, ձեզ հետ է Սեթ Գեյմսը, դրեք լայքեր, բաժանորդագրվեք իմալիքին, դրեք լավ կոմենտներ, դե ինչ, ձեզ հետ է Սեթ Գեյմսը, հաջողություն։